Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի դերսիմ նահանգ են ներս արգելվերը բոլոր տեսակ հանրահավաքներու, երթերու և մամուլի ասուլիսներու կազմագերպումը։ Քաղաքականություն թե թավաճանություն։ Երիտասարդներու և սիրո բարեխոս Սուրբ Սարգիսի տոնը այս տարի Արցախի Հանրապետության մեջ պիտի նշվի փետրվարի 8-ին։ Մակրոնը հայտներ է միջին արևելքի մեջ գործող ֆրանսական Ժակուար հատուկ ուժերու մասին։ Հալևի մեջ հրթիրագործության պատճառով զոհեր ու վիրավորներ կան։ Երգիրը գդակնահասնելով մինչև մարդկության համար մահացու մագարտագի։ The Guardian-ի անդրադարձը հայ երգիչին, ով աստղ պիտի ստանա Հոլիվուդի պարկի ձարուղին վրա։ Արեմադյան Հայաստանի Թունջելի նահանգ են ներս արգելվերը բոլոր տեսակ հանրահավաքներու, երթերու և մամուլի ասուլիսներու կազմագերպումը։ Թունջելի նահանգապետարանը հայտարարություն տարած էր, որ արգելքը կգործի 2020 թվականի հունվար 16-ին և գավարտվի հունվար 30-ին։ Հայտարարության մեջ նաև գսի, որ արգելքը սահման վերանվտանգության նկատառումներ են ելնելով, ինչպես նաև հնարավոր հապեկչական հարցագումները գանխելու, բնակիչներու կյանքի և գույքի անվտանգությունը ապահովելու և բռնարարքներու տարածման թույլ չտալու նպատակով։ Նշենք, որ նմանատիպ արգելքները կսահմանվին Քրդստանի Փանվորական Գուսակցության PKK զինյալներն ու անոնց թակստոցները հայտնաբերելով ոչնչացնելու նպատակով իրականացվող գործողություններուն ընթացքին։ Թուրքիո-հայոց նորընտիր Պատրիարք Սահակ եպիսկոպոս Մաշալյանը ամոթալի և զազրելի հարցազրույց մտված է թրքական մամուլի Էրմենի Հաբեր և Ակշամ թերթերուն։ Ակշամ թերթը հունվար 2-ի թիվին առաջին է չիճակատին մեծ դարերով ծանուցած է հարցազրույցը, սպիրկը 100 տարի ետ մնացած է խորաքիրով մեջբերելով Մաշալյանի զարանցանքը։ Մաշալյան իր հարցազրույցին մեջ առանց խղճահարելու ուսած է հայկական սպիրկը մեզի հետ կապ չունի։ 1915-ի և հաջորդող հիշողությունը սերունդ է սերունդ փոխանցած են։ Անոնք ալ նայած են, որ այս խնդիրը առնվազն կապահով է միություն մը և ստեղծած են ժխտական հավաքական գիտակցություն մը։ Ողբերգության վրա հիմնված հավաքական քիդությունը ստեղծված է, չեն ուզեր այդ բանը գործընցնել, իսկ մենք այդ դեպքեր են վերջ մնացինք այս հողերուն վրա։ Մենք ընտրեցինք մյուս դարերուն հետ ապրիլ միասնապար։ Սպիրկը 100 տարի ետ մնացած է, ակնարգելով համասպիր հայության հայդարարած է իրականության մեջ ժողովուրդը շատ ավելի մեղմ է, ապրիլի 24-ին գիշեն և գմորնան մինչև հաջորդ ապրիլի 24-ը։ Շարունակելով իր ցնորապանությունը Մաշալյանը շեշտած է նաև թե թուրքիո-հայության և սպիրկահայության մոտ իսլամի ըմբռնումը ալ բոլորովին դարբեր է, նույն ամբողջությամբ հասանելի է մեր գայքեն։ Այս տարի Սուրբ Սարգիս զորավարի տոնը, որը հայության մեջ կհամարվի որպես երիտասարդության և սիրո օրհնության տոն, պիտի նշվի փետրվարի 8-ին։ Այսօր մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ իր զրույցին ասել է Ստեփանագերդի քաղաքապետարանի մշակույթի երիտասարդության հարցերու և զբոսաշրջության բաժնի պետ Կարինե Հարությունյանը։ Անոր խոսքով Ստեփանագերդի քաղաքապետարանի նախաձեռնությամբ մայրաքաղաքի Ստեփան Շահումյանի անվան օղակացև բուրագին մեջ փետրվարի 8-ին ժամը 15:00-ին տեղի ունենա տոնական միջոցառում, նվիրված Սուրբ Սարգիսի դոնին։ Միջոցառման պիտի մատուցվի օրհնության գարկ, որում պիտի հաջորդեն հայկական ավանդական երգն ու բարը խաղիկները։ Երդասարդներում պիտի բաժանվին աղի, պլիտներ ու քաղցրավենիկ, պիտի ելա սիրո յուրահատուկ խոստովանության մրցույթ, կսպասվի նաև հետաքրքիր այլ անակնկալներ, մասնավորապես սերեան։ Մերձավոր արևելքի և միջին արևելքի տարածաշրջանի փոփոխություններուն հակառակ մեր ուժերը կշարունակեն Դաեշի իսլամական պետության դեմ գործողությունը։ Արդագարկ գար ժամանակի մեջ մենք հարապական թերակղզի և բարսի ծոցի տարածքին դեղափաշխերենք Ժակուար հատուկ ստորափաժանումները, քրերը Մակրոնը Թվիտերի մեջ։ Ավելի վաղ Մակրոնը հայտներ էր ֆրանսական Շարլ դ Գոլ օդանավագիրի միջերկրական ձով վերադառնալու մասին, իսլամական պետության ահապեգիչներու դեմ պայքարելու համար հաղորդել էր Իանովոսի գործակալությունը։ Երեք սուրյո Հալեբ քաղաքի Արեմադյան շրջանին հաստատված ահապեկչական խմբավորումները 3 հրթիր արձակել են քաղաքի Սկարի Թաոմասի ուղությամբ։ Քանցասարի հաղորդմամբ շրջանի և անդանոցի բժիշկները հայտնել են, որ իրենց մոտ տեղափոխվել է 6 զոհի մարմին և ավելի քան 20 վիրավոր, քան թվեր են բնակարաններ, խանութներ, արձանագրվել է նյութական վնաս, զոհերուն մեջ կան կանայք և երեխաներ, կփոխանցե Panorama.am-ը։ Գիտնականներ 30 տարի շարունակ թերակնահատել են ածխատուտու գազի ներդրումը երկրի ընդհանրական դակացման գործին։ Մոլորակին դակացում կսպասվի ոչ թե 3, այլ նվազագույնը 4-6 աստիճան։ Արդյոք մարդկությունը կկարողանա վերապրել այդպիսի ջերմության։ Դժվար հարցմն է։ Համագարկչային մոդելները, որոնք օգտագործվին երկրի գլիմայի գանխատեսման համար, մշտապես կկատարելագործվին։ Այժմ այդ ուղությամբ կաշխատին ամբողջ աշխարհին միանգամայն քանի մը գիտնական խումբեր, և անոնց առաջին հաշվարկները սարսափեցնող են։
Թադելով այդ բոլորեն, մենք լրջորեն թերակը նհադեր են կլիմայական ճգնաժամը, գիրարելով նոր մեթոդները եւ հաշվярնելով ամբերուն թերը հետազոտողների եզրակացության եգերեն, որ այդ թիվը սկալիորեն նվազեցված է։ Իրականության մեջ չերմոցային գազերու գուտակման գրկնապատկումը գահանկեցին է միջինը 4-6 աստիճան դակացման։ Հետաքրքիր է, որ թե 19-րդ տարու վերջին այդպիսի գանխադեսումը էր շուետ քիտնական Սուանդե Արյենյուզը։ Ստացված թիվերը քրեթե անհնար գթարցնեն 1.5-ն 2 աստիճան մագարտակով դակացման բահբանումը, ինչպես կսվի Փարիզյան համացայնակիրով։ Սա մտահոգիչ նորություն է արդեն այսօր, երբ աշխարհն ավելի դակթարցած է ընդամենը 1 աստիճանով, զայրահեղ չերմաստիճանը սովորական դարձած է, իսկ դարբեր երկիրներ կվերաբերին դապ երաշտ անդարային հրթեհներ։ Ավելի քան 3 աստիճանով չերմաստիճանի աճը մեր մոլորակին համար գրնա անխուսափելիորեն մահացու դառնալ։ Իրանահայ երգիչ Անդին իր աստղաբիդիստանա Հոլիվուդի պարկի ձարուղին վրա, թարնալով առաջին իրանցի արվեստագետը, որ պիտի արժանանա այդ բադվին։ Այս փաստը չէ վրիպած հեղինակավոր The Guardian վարպերականի ուշադրության են, երբ վերջինս անդրադարձեր է երգիչին։ Վարպերականը նկատել է, որ Անդի Մատատյանի 22 տարեկանին քրեթե ոչինչ ունենալով տեղափոխվել է Լոս Անջելես և գումարի համար սկսել է գիտար նվագել գիշերային ակումբի մեջ, իսկ հիմա 63 տարեկանի միջազգային օրենջ անցված փոփ երգիչը գսել է, որ պատրաստ է նոր սկիզբը։ Ան իր մրցանակը պիտի ստանա խումբ աշխարհահռչակ ամերիկացի երաժիշտներու հետ, որոնց շարքին են Էլվիս Կոստելոն, Ալիշա Քիզը և 50 Սենթը։ Ես իմ կյանքիս մեծ մասը ապրել եմ Լոս Անջելեսի մեջ, այնպես որ ես իսկապես իրանահայ ամերիկացի եմ և գնամսել, որ սա ամերիկյան երազանք է, ըսեր է Անդին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք բանասկակրական համույթ դալդալա ստեղծագործությունը։Սարովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։